Իհարկե կարանք նկարվենք։ Նկարվելուց հեշտ գործ։ Տվեք նկարեմ։ Չնայած մեկ-մեկը լինում է կադրը լավ չի ստացվում, բան, պարզում է այդ էլ այդքան հեշտ գործ չի, էլի։ Ամեն գործ իր բարդությունը ունի։ Ինձ թվում է, հա։ Ինձ թվում է, հա։ Էլի ձեզ արա։ Դե կգնանք, այնուամենայնիվ 11-ից ենք, չէ՞։ Այո։ Դե 4 ժամ, ասենք, կարանք մի քիչ ընդմիջում վերցնենք, չէ՞։ Չէ, մեր հարավարևմտյան թաղամասի մեր սիրելի բնակիչները չեն նեղանա էլի մեզնից։ Էլի կգանք։ Շնորհակալ եմ։ Շատ դանդաղ ենք շարժվում, պարոն Խուդացյան։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Ես եմ շնորհակալ։ Բայց այս տեմպով ո՞նց ենք հետո քարոզ արշավ անելու։ Տեմպով ոնց ենք Մեղրի ագարակ հասնելու։ Այս տեմպով ո՞նց ենք Մեղրի ագարակ հասնելու։ Ստեղ են ավտոբուսները։ 3-ից 5 3-ից 5 րոպե։ 3-ից։ Երեխեք ջան, բարև ձեզ։ Լավ եք։ Իհարկե, եղբայր, բա եկել եմ, որ ձեզ հետ նկարվեմ։ Իհարկե կտամ հաճույքով։ Մի վայրկյան, էս էլ, էս է։ Հատ նկարեմ էլի, պարոն վարչապետ։ Հա։ Հա, սպասի գալիս եմ։ Մի հատ կտաք քարտեզ։ Իհարկե, եղբայր։ Մի հատ էս կտաք։ Իհարկե։ Մի րոպե, էս մի քիչ։ Մի հատ ուրիշ տուր էլի։ Ապրեք շատ։ Հեզ մենակ ուղղեմ։ Մի րոպե, մի րոպե։ Ձեզանից շատ շնորհակալ ենք։ Բայց չնկարեցիք, եղբայր։ Պարոն Կոնջորյան, մոտիկ է այդ։ Հա։ Ինչքան։ Եթե քայլենք սովորական քայլքով 5 րոպե, բայց քանի որ մերը արտասովոր է։ Հա ջան։ Հա, եղբայր, իհարկե։ Մի վայրկյան նկարել։ Նախ ես ուրախ եմ, որ ձեզ տենում եմ, ողջունում եմ։ Ես շատ սրտանց ձեզի ընդունում եմ, ուզում եմ, որ դուք նորից ընտրվեք, բայց մենակ մի պայմանով, էլի, մի պայմանով, որ առաջի հերթին ես ուզում եմ, շատ եմ ուզում, այդ նախկին տականքներին, Ռոբերտ Քոչարյանին, Սերժին, ինչքան որ կերել են, սա Նանա Լիսկային նկատի ունեմ, որ ինքը հիմա փախած է երկրից, դրան սաղին հետ բերեք ու դատեք դրան սաղին։ Ու այդ Դե քրեական գործեր կան, իհարկե, ընթացքի մեջ են, հույս ունենք մեր որ այդ դատական 10 տարի ինքը համակարգը։ այդքան թալանեց կերավ, հիմա էլ ուզում է նորից իշխանության գլուխ դառնա, որ նորից էլի թալանի։ Դե իշխանության գլուխ 10 տարի դառնալ ինչ արել մեր չդառնալը համար։ դուք եք որոշում։ Եվ իրանց որոշելով չի, կամ իմ որոշելով չի, ձեր որոշելով է։ Դուք ոնց կորոշեք, տենց Չէ, դուք այն վաղ հիշում եք, որ ասեցիք, այն վաղ շուտ որ ասեցիք, ինչքան որ թալանել եք, սաղդ հետ եք բերում թալանը, կոպեկ առ կոպեկ։ Դուք այն վաղ ասեցիք, հիշում եք։ Եվ հետ ենք բերում, կոպեկ առ կոպեկ հետ ենք բերում, հատիկ առ հատիկ հետ ենք բերում եւ հետ ենք բերելու։ Որովհետեւ բա հիմա տեսեք, հեղափոխությունից մինչեւ այսօր Հայաստանի պետական բյուջեի հավելյալ այն եկամուտները կազմել է 6.6 միլիարդ դոլար։ Բայց որտե՞ց այդ փողը։ Բա այդ փողերն են, չէ՞։ Հիմա զուգահեռ նաև ապօրինի գույքի բռնագանձման համակարգը սկսում է աշխատել, համայնքային շահի, պետական շահի պաշտպանության եւ այլն ստվերի կրճատման։ Բացի այդ, ես մի բան ասեմ։ Ես հասկանում եմ, որ տեմպից դժգոհ ենք մենք բոլորս, բայց այդ էլ պետք է հաշվի առնենք, որ մենք մաֆիայի հետ գործ ունենք, մենք մաֆիայի դեմ ենք կռիվ տալիս։ Մաֆիայի դեմ կռիվ տալը հեշտ չի։ Այդ էս ու ընդ որում մաֆիայի դեմ կռիվ ենք տալիս այսքան բաների մեջով անցնելով։ Դրա համար մենք ոչ մի անգամ ոչ մի քայլ հետ չենք արել։ Ուղղակի այո, մենք առաջ գնալու դժվարություն ունենք, բայց գնում ենք։ Դժվար, ծանր, բայց գնում ենք։ Եվ գնալու ենք։ Այսինքն տեմպի հետ կապված, այո, դուք կարող եք ասել, բայց մենք ոչ մի հետ քայլ չենք արել։ Դրանում կարաք համոզված լինեք։ Ոչ մի կուլիսային կոմպրոմիսի չենք գնացել, չենք էլ փորձել, չենք էլ մտածել, հնարավոր էլ չէր դա։ Մենք գնում ենք առաջ։ Ու ոչ մեկ ոչ մի տեղ չի փախնի, բոլոր գույքերը կալանքի տակ են, ոչ մի տեղ չեն կարա շարժվեն եւ այլն եւ Ու մենակ էջ հիշում եք այն նախկին գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանը, որ ասում էր, ինչ եք ուզում պետք կլինի, սա Երևանը կթալանեի։ Այդ իր այդ ասած Դե խոսքերը չգիտեմ, ինչ ես չեմ հետևում իր ասածներին։ Նվիրեմ մի հատ սրանից։ Ու մենակ Բայց գիտեք ինչ եմ ուզում։ Բանը, Հա։ մի րոպե էլի, այս արանքում ուրա Ալեքսանյան։ Արանքում սենց ինչ որ բաներ կան, որ այդքան կարելի է։ Հա, ոչ, հա։ Բայց մի բան եմ ասում, ռազմարդյունաբերությունը նորմալ է, զարգանում է մեր ռազմարդյունաբերությունը։ Ամսի 28-ին կտեսնեք։ Հա։ Ամսի 28-ին Հանրապետության հրապարակ համեցեք, մայիսի 28-ին, այնտեղ մենք հաշվետվություն ենք ներկայացնելու, թե մեր բանակի զարգացման ոլորտում ինչ ենք Լավ արել։ էմոցիաներս ձեզ, Շնորհակալ եմ շատ։ բարեմաղթանքներս Ես խոսք եմ տալիս, որ ձեզ եմ անպայման ընտրելու։ Հա, բայց այդ դրա եկեք ամսի 20 կամ հեռուստացույցով կարող այնտեղից կհետևեք։ Բայց երկիրը կամաց-կամաց որ էսենց գնա, լավ կլավանա, չէ՞։ Շնորհակալ եմ։ Դուք պետք է ասեք։ Ես սրտանց ձեզ ձայնը ձեզ եմ տալիս, բայց Շնորհակալ եմ։ դուք էլ անեք այն ինչ որ ասում եք։ Միանշանակ, միանշանակ։ Ձեզ հաջողություն։ Շնորհակալ եմ, եղբայր։ Շնորհակալ եմ, մի հատ էլ կուճուրի։ Մեկու մեջ արանքները բան է, խնդրահարույց բան։ Բարև եղբայր, լավ է։ Ալեքսանյան ջան։ Ես փակցրել եմ իմ ձեռով։ Ուղղակի կուրտկեն հաստանում, հա չէ։ Ահա, այսպես։ Հա, մի հատ էլ տուր Ալեքսանյան։ Ձեր Ձեզ նամակը տեսել եմ, հա, ես։ Տեսնենք կուրտկեն կպահի, չէ, հաստա չի պահում։ Մի հատ։ Ես եմ շնորհակալ, ես եմ։ Դե ինչ անենք, ստեղ գնանք, թե ավտոբուսով գնանք Կենտրոնում խաղալ։ նստենք։ Հա։ Կենտրոնում ինչ որ տեղ։ Չգիտեմ, եթե ստեղ մոտիկ կա, կարանք։ Պետք է քայլենք։ Բայց դե չենք հասնում Չենք տեղ։ հասնի, սենց որ գնանք հələ մի 45 րոպե կգնանք։ Էդ եմ ասում էլի։ Հայաստան կինոթատրոն, բայց 2 ժամ կքայլենք, այսքան ինչ որ եկել ենք, 3-4 ժամում ենք եկել։ Ավելի լավ ավտոբուս նստենք։ Իրանք Երեխեք։ պարից փախել են, եկել են, որ ձեզ տեսնեն։ Պարից են փախել։ Ինչ եք փախել բա պարից, բայց մի րոպե ձեզ բան ունեմ նվիրելու։ Մի հատ էս, մի հատ էդ, էս և էս։ Այ և սա ձեզ, սա ձեզ, սա էլ ձեզ։ Ես եմ շնորհակալ։ Պապային կարոտ լոզնա ձեզ համբուրի պապայի տեղ։ Համբուրի։ Ապրեք շատ, պապան ստեղ չի։ Շնորհակալ եմ, գնացիք։ Մենք ձեզ ենք ընտրել։ Հա ջան։ Վերջապես պատմական պահը վարչապետ ջան, մեր տարածքում էլի գոնե էլի մի հատ նկարվենք, մենք միասին ուզում Շնորհակալ եմ շատ, Աստված պահապան բոլորի դերը։ Շնորհակալ եմ, դուք ոնց եք։ Ես լավ ենք նորմալ։ 2 տարի առաջ այդ դեպետի ջրհեղեղից ուզած բնակիչ ենք, Այո, որ մեր տունն ամբողջությամբ ավերվեց։ բա չենք փոխհատուցել։ Հաստատային խնդիրներ ունենք։ Գիտեմ հիմա դրա ժամանակը չի, որ Չէ, դրա ժամանակ Որտեղ էլ բան վարչապետ։ բանում, այրում բնակավայրում, փաստաթղթային պրոբլեմ։ 100%-ով տուժած բնակիչ մենք Եթե էինք։ ձեր համարը կվերցնեմ, կփոխանցեմ, մենք կզբաղվենք։ Բայց որ փաստաթղթեր չի լինում տակը, ոնց ենք Բայց լուծելու։ ուրիշ տարբերակ մտածենք, չգիտեմ։ Անգամ համաձայն եմ այդ 11 միլիոնի, այդ 16 միլիոնի ծրագրով սահմանամերձում, ասենք, Լավ գաղափար եք ասում։ թեկուզ հա ինչ որ 2 տարի է վարձով ենք, ապ դժվար է։ Փորձ Ամեն ինչ Բայց դուք էլ կորցնես, պետք է ըմբռնումով մոտենաք, որովհետև Հասկանում երբ որ փաստաթուղթ չկա Հասկանում տակը, ենք։ հասկանում եք, Բայց պետական փող է, 27 տարի ապրել ենք, մենք հարկ ենք վճարել այդտեղ, մենք Շատ ուղղակի լավ, տերերն շատ ստեղ լավ։ չեն արտասահման են։ Դեխուդացյանը գրի համարը։ Ժողովուրդ ջան, կներեք էլի, մենք ուզում ենք գնայինք հարավ-արևմտյան թաղամասում սուրճ խմենք, բայց հասկացանք, որ տեղ չենք հասնելու։ Ավելի լավ է ավտոբուս նստենք, գնանք։ Բայց դեռ կհանդիպենք։ Շնորհակալ եմ։ Նկարվենք նոր էլի։ Բարև եղբայր։ Դրոշ, քարտեզ։ Մեզ էլ, մեզ էլ։ Ձեզ էլ։ Կարող են նկարվել։ Մի քանի հոգով կանգնած ենք, Կարող ենք սպասում ենք։ Չէ, այդտեղ չէ։ Սա այստեղ։ Խնդիր չկա։ Այստեղ։ Սենց։ Շատ շատ շնորհակալ։ Իհարկե։ Էսա, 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 էսա։ Լավ է։ Մի հատ բանը, բանը։ Էս կուրտկետ հաստատ չի պահի։ Հա, չէ, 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 մի րոպե, այ ամենահարմար տեղը այս է։ Հա ջան։ Հա, եղբայր, հա։ Համեցեք, համեցեք։ Մի հատ քարտեզ տու։ Հա, դե քարտեզ է, բարև ձեզ։ Կուրտկից չի կպնի, էլի։ Հա։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Սպասում մի հատ էլ նվիրեմ սրանից։ Ես ունեմ քեֆի տեղից, բայց լիքը Որ քեֆի տեղից։ Ես Դավթաշենի խորհրդի անդամ եմ։ Հա։ Շատ լավ, գնացինք ժողովուրդ ջան, լավ։ Կարող եմ ձեր հետ նկարվել։ Բարև եղբայր։ Այս սպորտ դահլիճը մերն է mix fight, երեխեքն էլ հենց հիմա պարապմունքներ են անում, հրավիրենք ձեզ վերև մի հատ, եթե կլինի, հենց այս պահին պարապմունքներն է հեսա։ Հեսա։ Բարձրանանք, երեխեքը վերևն են, իրենց էլ լավ։ Հեսա, Կարելի է։ Բարձրանանք, մի հատ մտնենք այդտեղ։ Այսօր նոր վազում էի բան էին անում ձեր Հա, մեր փոքրերի խումբներ, հետո միջինների, հիմա էլ մեծ։ Հեսա, այդ երեխեք կային ասում էին, ես Կներեք, Նիկոլ Փաշինյանը ուղղակի անհանգստանում։ Մի անհանգստացեք, մի Երեքս դողում է։ Տվեք մի հատ։